Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Ղդիկ շոուն ընդունում է արդեն գովազների պատվերներ։ Մանրամասներին ծանոթանալու և պատվիրելու համար այցելեք տեսանյութի ներքևում նշված Facebook-յան հասցեով և ուղարկեք նամակ։ Այսօրվա թեման միլիցեք ավիցերներ գայշնի կտենց էլի։ Արա ախր Հայաստանը Ղարաբաղին տվել անցել աղբեր, չի՞։ Արա սենց խոսք կարի ասում է Ղարաբաղում որ երեխա է ծնվում, հարցնում են աղջիկ ա թե պրապրչիկ։ Հայ, իմա Հայաստանում է, չէ, արա ամեն երրորդը ես միլիցա է, ես էլ Վայենի աշխատ աղբեր։ Արա սուս, Հայաստանը դարել է Վայեն կամ աղբեր։ Արա Թոմասիկ, դու էլ էիր արա երեխա մաղթ, որ արցնում էին ինչ ես ուզում դառնաս, ասում էր միլիցա։ Չէ, այ բոս, ես զինվոր էի ուզում դառնալ։ Լավ, մի խոսքով անցանք առաջ։ Զգայիշնիկը մեկին կայնացնում է, գալի մոտենում է Շուշենեսի, իջեցնում է մեկ էլ զգայիշնիկը, ասում է հաստա թղթերը, ասում է ի՞նչ տարօրինակ ձեն էր, ասում է ի՞նչ ձեն, արա ասում, հետո մի հատ էլ եկավ։ Արա Հիվանդանոցի շենքի ինչ-որ մի մասնաճյուղ ոչմ պաժարը անգնում, պաժարնի ենք անչում, սրան գալիս են պաժարը հանցնում են, բան բան, ես սրանց գնդապետը գնում է, որ զեկուցի ոչմ, ես Հիվանդանոցի գլխավոր բժշկին ինչ են արել, ոնց են արել, էի ասում է ցավը տանեմ, հազիվ 10 հոգու կյանք կարացանք փրկենք էլի, ոչմ են 3 հոգին ընտենց էլ չկարացանք հետ բերենք։ Որ ես գլխավոր բժշկի ուշքի հետում ընդենում է, չէ որ բանով շփում են, սրան ճուն են շփում երեսին, խելքի ա գալի, ասում ախպեր հի վատացան, որ արա ասում է ցավը տանեմ, որովհետև մորգն էր պաժարնգել։ Արա մեկը գալի տենում այս միլիցեն, ոչմ լոմով, քլունգով փոս ա փորում, մոտիկանում ասում է ցավը տանեմ, փոսի գային ես, հա։ Այս բանակում ոչմ երկու հատ կապիտան են ելնում, այս մի կապիտանին ոչմ զվանին բարձրացնում են, մայոր են տալի, ես մի կապիտան ընկերը գալիս է, ոչ ես մայորի ներվելու ուտի էլի, արասում է, պարոն մայոր ասում է, ամի, ոնց ա, քո հետ էլի դույով եմ խոսալու, թե արդեն դուքով եմ խոսալու, սիրան լավ ազգում էլ, ասում է, չէ սրանից հետո արդեն իմ դուքով ես խոսալու, ասում է, դե ուրեմն կլիրես դուք, պարոն մայոր։ Արա զգայիշնիկը մեկին կայնացնում է, ասում է խախտում ես արա, ասում է ի՞նչ խախտում, ասում է կարմիր լուսի տակով ես անցել, կարմիր լուսը, ասում է ո՞րն է, արա ասում է փաստորեն ոսկի կարմիր լուսի տեղը չգիտես, ցույց ա տալիս մետաֆորը, ասում է այ ենա, ցավը տանեմ այնքան բարձրեք դրա դրա վրով անցնել կլինի։ Արա ոչ մի տերեխի ա ծնվում, որ ես երեխին ինձ աչքերը բացում է, բունդերկինդ էլի մոզգ աղբեր, ահա որ մոզգ, որ ինչ հարց տալիս են ես երեխին պատասխանում է, ինչ հարց տալիս են պատասխանում է, բա սպրիշները տանում են, ոչմ ասում են ես գլուխը բացենք, ուղեղը ուսումնասիրենք էլի, նտել ենք ես ինչ մոմենտա, բա որը գլուխը բացում են, ուղեղը ուսումնասիրում են, բան մի քիչ նմուշ են դեկալում ուղեղից, էլի գլուխը փալում են, որ ես երեխուն էլի սկսում են հարցեր տալ, բան անել, դե որ ուղեղ ես մի քիչ նմուշ են դեկալի, արդեն կախում եմ ոտ էլի, մի քիչ մտածում նորա պատասխանում, հարցեր կա սխալա պատասխանում, չի կարում պատասխանի, բան որ ասում են կանի սրա ուղեղը ովշի հանենք էլի, էլ տենանք ինչ անում, որ էլի գլուխը բացում են, ես ուղեղը երեխու հանում են, գլուխը էլի փալում են, սա աչքերը բացում, սս նայ մաչ, նայ մաձախ, մեկ ասենց ան ավսար զգաստ, ասում է գողացել են Մասկվիչ Մագնիշի ավտոմեքենա, ոստիկանները միջև այսօր չեն կարողանում գտնել իմ մաստը։ Այս գայիշնիկը միատ յաշիկա կայնացնում, մեջից միատ ցունց եզի կտոր այշնում, ասում է փաստը թղթերը, ասում է նորմալ ապե, ասում է ապտիշկա ունենց, ասում է ունեմ, եսի կա, ենի կա, ոպշմ սաղթ համամա, նալը բագաժնիկը բացի տենամ, բագաժնիկը բացմա մեջը ավտոմատա դերացելում, որ ասում է չասկացա ես ինչ հաշիվա, ասում է այ աղբեր, ասում է մի խառնվի իրար, հաշվիչա ոպշմ աղբեր, ասում է սում ես գժի տեղ դրել, էթում ավտոյի մեջ ես մետ կարկուլատրա բերում, ասում հաշվի չէ ես ապեր, էթի զենքա, ասում է ցավը տանեմ, էդ քո ձեռինը նախնական հաշվարկների համար, այսի վերջնական հաշիվների համար։ Այս գայիշնիկը մեկին կայնացնում, ասում է ակտ եմ գրում, կարմիր լուսի տակով ես անցել, ասում է ցավը տանեմ, խնդրում եմ էլի մի գրի աղբերս, օրսալև չեմ նկատել, որ ասում է եկա կարմիր լուսը դու չես նկատել, որ ասում է կարմիր լուսը նկատել եմ, օրսալև քեզ չէի նկատել։ Այդ ոչ սովետական բանակում զորավարժության ժամանակ ես կամբատը լիմոն կեն նռնակը տալիս ես աբարանցի ձեռը, ասում է սնիմայց կալցու իմ ռեսից վարկոպը, սի կալցում քաշումը շպրտում է զորքի մեջ գորում ագո պրնի։ Արա սկալանավորը ոչմ բերդիս փախած ալնում, ոչմ դատ նայթում,
տատավորը ասնում է, էլ ասում է, իխի փախար բանտից, ասում է, ցավը տանեմ, արդեն հոգնել եմ ես կյանքից, ուզում եմ ամուսնանամ, ընտանիք կազմեմ, որ ասում է, ցավը տանեմ, ասում է, զարմանալի պատկերացում ունես ազատության նկատմամբ, հա։ Այս գայշնիկը մեկին կայնսնում ասում է, աղպր ասում է, չչով իմ, համ խմած ես, համ ծխում ես, համ հեռը խոսում ես խոսում, համ ավտոյի մագն ես պզբզում, համ ռեմինըտ կեցաս չի ասում է, ինչ անեմ, ամի գրեմ, ասում է, չէ, ցավը տանեմ, տհիշեմ, պետչի։ Սերթը պա սերժանտը ոպշում զեկուցում ասում է, պարոն հրամանատար, ձեր կինը եկել է քո մոտ, ասում է, քո չէ, զինվոր, ձեր մոտ, մեր մոտ երեկ էր եկել, այսօր քո մոտ է եկել։ Արա մեկը չոլի մեջով ոպշում կոխսած էթանուց ալնում, մեկը որդիս գայշնիկ ելնում է դեմը, կայնսնում ասում է, ակտ եմ գրում, ապե, մարալ ես քշում, ամրա գոտի էլ չես գցել, ասում է, ինչ անենք, ասում մարդ է քսես տակ, արա, ասում է, ախպեր, ստե չոլ, ստե մարդ չկա, ասում է, արա կետաս գլուխդ կուտես, մա չէ մուտի, արխայն, ասում է, կուտես, ասում է, անգեր ուզում ես ասես, դու ունենց իմ կյանքի մասին ընձնից շատ ես մտածում, հա, ասում է, չէ արա, կանդոն, որ գնացիր մեռար այդ ակտին, վզովա մնալու։ Սաբար անցի նորոմ փողոցից ակտը գտնում տանում մոծում է։ Այվ ոպշը մեկը բանկը թալանացելնում տատը նայթում, ես տատը որ ասում է, ամբաստանյալ, ինչու եք թալանել բանկը, ասում է, պարոն տատը որ ասում է, հորը սարև առաջինի ինքը սկսեց։ Երկու ունգեր ոպշում բանկ են թալանում, այթում են տալ դատեղ ես մինգեր նսում առակելել է հաշմեկ տենանք իշկան տարանք, առասում է հոգնած եմ էլում եմ կնեմ վաղը տելևզրով կասենելի տոշնիք։ Մեկը ոպշում էլի բանկը թալանած ելում էլի դատն այթում, ոպշում պս տատավոր նսում է, ինչ էլի կեզ դրդեց այդ քայլին, ինչ է դրդեց, առասում է դեր պատուհանին գրած կպցրած էր բասմի թողեց ձեր շանսը։ Այս մինից ընտենում է, ոպշում մեկը կապիկի ձեռը բռնած փողոցով մանա գալի, Սվանգեր ջան, ասում ես կապիկին կտանես գազանանոց այսօր, հաջորդ օրն է գալի, տենում էլի ես կապիկի ձեռը բռնած մանա գալի, ասում ես քեզ երեկ չասցի ես կապիկին տալ գազանանոց, ասում եմ մեռնում քեզ երեկ տալ գազանանոց, այսօր կինո եմ տանում։ Այս մինիցին ոպշում կապիկի ձեռը բռնած մանա գալի, մեկը մեկը հերվից կորում ասում, արա այդ շան ուր ես տանում, այս մինիցը ֆռում ասում, չես տենում շունչի կապիկ ասում, բայց քո հետ ո՞վ ա։ Այս մինիցին թութակի հետ նստում ա սամալյոտ, ստյուարդեսկան արթնում ասում, կենթանին ձեր հետ ա, թութակը ֆռում ասում, հա իմ հետ ա։ Այլ ոպշում ծառայության ժամանակ ես սալդատներից մեկը ավտոմատը ոնց ալնում կորցնում ա, ովշում ես կամանդիրը գալի ասում անգեր, պտի ծանես հետ ավտոմատ, որդից ուզում ես ճարի բեր, առա ասում ես որդից ճարեմ, կորել ասում ես ծանի աղպեր ինձի չի հետաքվիր կրում, ասում ես էլի գնայն պլաշ պալատքեր վեկալ եթում ենք պլաց, ասում ես հասկեցանք պլաց ենք եթում, պլաշ պալատքեր խեն վեկալ եմ, ասում ես որ ծանես ջերերը չի հետա պլացի վերա։ Արա մի հատ գյուղ ալնում ես, գյուղի մեջ էլ մեկ չաստ ալնում ես, չաստի սալդատներն ես սաղ, որ ես կամանձիրը կնգան քրունում եմ ոպշում, բար ես կամանձիրը կասկացում է կնգան, ասում է կնիկ ոպշում, ասում է տանում եմ, ես ասախ սալդատներիս տախուսիքները անեմ, կլիրները էրթով ձերտելով գալու ես, ասում է իմը պտի ջոգ ես, եթե իմը չջոգիր ուրեմ ագարկա ես, որ այդ թմա ոշում ես սալդատները սախ անում, կցում եմ դուս ծերատալի եսի մարդու կլիրը, չեսի մարդունը, չեսի մարդունը, չես մեկ գեներալը գալիս, առասում ես ինչ հաշիվա, ես ինչ է կանում, առասում է ծավը տանում, կնգս կասկացում եմ, ոշում ուզում եմ փորձեմ էլ իր դենում դավաճանումը թե չէ, մենը դե թո գայիմն է բռնի, թմա ոշում եսի մարդուն ես, չեսի մարդուն ես, չեսի մարդուն ես, չէ, թմա ես գեներալի կլիրնա բռնում եք ես ինձ, մի խոսքով այսքանը ժողովուրդ չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։